Այս պահին կլսենք Նարեկ Սամսոնյանին։ Պարոն Սամսոնյան, Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը բացնամակ է հղել ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարներին։ Նամակում այսպիսի կոնկրետ չեմ մեջբերի, բայց դիտարկում կա շեշտադրում, որ Արցախի հարցի վրա աչք փակելը կհանգեցնի նոր Հայաստանի հարցին։ Ինչքան կշարունակվի այս վիճակը և որը պետք է լինի կանգառը, ինչպես։ Տեսեք, նախ ուղերձը և ներքաղաքական և արտաքին քաղաքական կոմպոնենտներ ուներ, բայց կոնկրետ, հա, օրինակ հիմա մենք գտնվում ենք Ֆրանսիայի դեսպանատան առջև, շատ խորհրդանշական է, օրինակ Ֆրանսիան 1940 թվականին ունեցել է իշխանություն, որոնք մեր իշխանությունն այսօրվա նույն Վիշիի կառավարության նման էր, իշխանություն, որը համագործակցում էր ֆաշիստական Գերմանիայի հետ, ընդունել էր Ադոլֆ Հիտլերի կապիտուլյացիայի պահանջը և դարձել էր ֆաշիստական Գերմանիայի մի մաս։ Ընդեղ էլ ժողովուրդը ընդունում էր Վիշիի կառավարությունը Մարշալ Պետենին սիրելով, առաջին համաշխարհայինից ունենալով տարբեր տեսակի հիշողություններ, բայց փաստացի դգոլը ապացուցեց և ընդհանրապես Ֆրանսիան ապացուցեց, որ իր համար այդ ժամանակահատվածը խայտառակության ու ամոթի ժամանակահատված է եղել։ Այսօր մեզ մոտ կա կոլաբորացիոնիստների իշխանություն, որի կողմից վարված արտաքին քաղաքականությունը, այնպես ինչպես Վիշիի կառավարության կողմից վարված արտաքին քաղաքականությունն ու ներքին, ընդունելի չի մեզ համար, ինչպես ֆրանսիացիների համար չեն ընդունելի։ Եվ այսօր ֆրանսիացիները, ամերիկացիները, նաև ռուսները ունեն վստահաբար այս գիտակցում, ինչ որ ես ասում եմ, իրենք էլ են լավ պատկերացնում, որ մեզ մոտ հիմա գործում է թշնամու հետ կոլաբորացիայի մեջ գտնվող իշխանություն։ Եվ մենք հիմա ունենք խնդիր, իրենք ունեն խնդիր այդ աղետը հումանիտար կանգնեցնելու հնարավորություն, որտեղ այստեղ իշխանությունը դրա վրա թքած ունի և մնացած բոլոր գործող գործբանները, ակտերները ևս թքած ունեն։ Հիմա իրենք ունեն այդ խնդիրը և իմ կարծիքով նախագահը շատ հստակ շեշտադրումներով վեր է հանել բոլոր այս առկա բաղադրիչները, որոնք որ կան այս խնդրի շուրջ այս պահին։ Պարոն Սամսոնյան, տարբեր վիճակագրական հարցումներ ցույց են տալիս, որ հանրային լայն զանգվածներ համաձայն չեն վարվող արտաքին քաղաքականության հետ, համաձայն չեն օրինակ այն հայտարարությունների հետ, որ տարբեր խոսափողներով բարձրաստիճան լսում ենք, թե պատրաստ են Հայաստանը պատրաստ է ճանաչել Ադրբեջանի ամբողջականությունը տարածքային, այդ թվում Արցախի Հանրապետությունը։ Այդուհանդերձ կոնկրետ հանրային գործընթացներ դեռևս չեն երևում, ինչու՞։ Որովհետև քաղաքական դաշտում գործող ուժերը այս պահի դրությամբ չեն գտնում այն բանաձևը, որով դա կարող են այն։ Տեսեք, ես մի քանի անգամ ասել եմ, երևի թե հիմա ավելի լավ առիթ է դրա մասին խոսելու, հնարավոր չի այլևս մեկ այլ գործընթաց անել, որը կգնա տապալման։ Գործընթացը պետք է լինի մեկը և վերջնական։ Մենք հասկացանք, որ որևէ ձևով կանխելու, ինչ-որ գործողություններ, այսպես ասած, թույլ չտալու համար արվող բոլոր պրոցեսները անիմաստ են, եթե իշխանությանը այս մարդը։ Հիմա մենք խնդիր ունենք ու բոլոր քաղաքական ուժերը հասկանալու, գտնելու այն հակ ձևը, որով պետքա մարդկանց կոնսոլիդացնել փողոցում և այս մարդուն հեռացնել իշխանությունից։ Մենք ունենք այս խնդիրը և բոլոր քաղաքական ուժերը այլևս դա գիտակցում են, հասկանում են, որ այլևս մի հանրահավաք անելը, չգիտեմ, հավել երդ անելը որևէ օգուտ չի տալի, հակառակը վնասում է։ Այսօր ես ասեմ ձեզ, կա հնարավոր բոլոր անհրաժեշտ, այսպես ասած, բաղադրիչները փողոցով իշխանապողություն անելու։ Եվ ես կարծում եմ, որ մոտակա ամիսները բավականին կարևոր են լինելու Հայաստանի Հանրապետության ճակատագրի համար։ Սամսոնյան, ձեր ասացի համատեքստում չեք կարծում, որ անհրաժեշտ է, որպեսզի այս բացնամակին նաև միանա առաջին և երկրորդ նախագահները, և որևէ ակնկալիք ունեք նաև այս երկու ինստիտուտներից։ Ես շատ ուրախ եմ, որ առաջի երկու և ընդհանրապես նախագահների անձերը դառնում են ինստիտուտ, իրականում դա ճիշտ է ու շատ կարևոր։ Անկեղծ ասած, դա իրենց որոշելիքն է, եթե այստեղ լիներ մեկ ավել ստորագրություն, ես նորից կլինեի այստեղ, այսինքն ինձ համար այդ պատեհությունը իրենց միանալու որոշում են առաջի և երկրորդ նախագահները, և իրենք էլ վստահ են իրենց խողովակներով են փորձում հնարավորինս ազդել գործընթացի վրա, պարզապես երրորդ նախագահի արածը հրապարակային էր, և կարծում եմ, որ եթե առաջի ու երկրորդ նախագահները ևս անեն, լավ կլինի, բայց չգիտեմ, դա իրանց որոշելիքն է, այսպես ասած։ Պարոն Սամսոնյան, Արցախի Հանրապետության նախագահ Հարայք Հարությունյանը նստած ցույցեր հիշում եք կազմակերպելու դեպերալ։ Չգիտեմ, անկեղծ չգիտեմ, ես ուզում եմ չմեկնաբանել Հարայք Հարությունյանին,
ասելիք չկա։ Գիտեք, այդ հարցերը իրենց պետք է տան, այդ բանը իրենք ապացուցել են մի բան 2020 թվականից հետո, այսպես ասած, որևէ հետևություն չի արվել իմ քորին համար։ Այդ մարդկանց կողմից, բայց քանի որ այսօր իրենք բլոկադայի մեջ են, հա, եւ մենք էլ այլևս ասացինք այն, ինչ որ ուզում էինք, որ իրենք ասեին, ես չեմ ուզում որևէ բան ավելացնեմ այդ մարդու հետ կապված, իրենք իրենց ինքը իր խղճի առաջ պետք է պատասխան տա ապագայում։ Վստահեցնում եմ ձեզ, դա ամենադաժան պահն է լինելու, որովհետև կարծում եմ, որ լիքը առիթներ են եղել ճշմարտությունը բաց ասելու, եւ այդ առիթները չօգտագործելը չի եղել պայմանավորված բացառապես օբյեկտիվ իրականության մեջ առկա հանգամանքներով։ Այնպես որ ասացիք, որ բոլոր քաղաքականությունները եւ հանգությունը հասկացել է, որ պետք է մեկ վճռական քայլ անեն, եւ դրա համար պետք է միավորվել, ի՞նչն է խանգարում միավորվելուն։ Այդ միավորմանը չգիտեմ ի՞նչն է խանգարում, բայց ես ուզում եմ հստակեցնեմ, հա, այդ բոլոր քաղաքական ուժերը ասելով խոսքը չի վերաբերում բացառապես բոլորին։ Խոսքը իրական ընդդիմադիրների մասին է, այն մարդկանց, որոնք այս կոլաբորացիոնիստական, այս վիշի կառավարության ռեժիմի հետ որևէ պայմանավորվածություն չունեն։ Բնականաբար խոսքը չի վերաբերվում Արամ Զավենի Սարգսյանին, Արման Բաբաջանյանին ու նմանատիպ մարդկանց, որոնք որ այս իշխանության գրպանային խաղացողներն են։ Թե ինչն է խանգարում, ես չգիտեմ։ Միգուցե նպատակների շուրջ տարակարծությունն է խանգարում։ Երրորդ նախագահի դեպս այլ է շատ լավ ձևակերպել, բոլորի համար պետք է լինի, ինձ համար սա ուղենիշ է, դրա համար եմ մեջ բերում, բոլորի համար պետք է լինի մեկ օրակարգ, ազատվել նիկոլական իշխանությունից, ոչ թե գալ իշխանության, ոչ թե տարատեսակ այլ բաներ, այլ ազատվել այս կապիտուլյացիոն իշխանությունից։ Ինձ թվում է, երբ որ բոլորի օրակարգերը կլինի նույնը, այս նպատակի շուրջ, միավորվում տեխնիկայի հարց է, որտեղ բոլորն էլ ունեն նպատակ իրականացնելու այս երկրում այն փոփոխությունը, որը որ այսպես իրավիճակների առաջ մեզ չի կանգնացնելու։ Մի հարցել տեսեք, ո՞նց ձևակերպել, ո՞նց բոլոր Արցախին աջակցող բոլոր հայերը ողջունելի են, եթե նրանք համարում են, բայց ասեմ, գլխավոր մեղավորը մենք բոլորս են, բոլորը լավն են, որ գիտենք, բայց այսօր ֆրանսիայի դեսպանատոր կառավարության շենքի առջև կամ կառավարությունից պահանջ կոնկրետ բացնամակ չի կարող լինել այս կառավարության։ Այս կառավ, նայեք, տարբերությունը որն է։ Ֆրանսիայի դեսպանատանը եւ ֆրանսիայի երեք Մինսկի խմբի համանախագահ եւ ԵԿՄ-ի նախագահների ուղված ուղերձի առանցքը հետեւյալն է։ Մենք չենք ուզում Ղարաբաղի քնքի լուծման, հա, նախագահ չի ասում, քնքիը լուծեք 9-10 հայկական շահերի։ Ասում է, այս պահի աղետը, որը որ արդեն ռեալ էքզիստենցիալ քնքի առաջ է կանգնեցել այդ մարդկաս, դուք հնարավորություն ունեք կասեցնելու։ Կասեցրեք։ Բանակցային գործընթացի մասին որևէ խոսք չկա։ Բանակցային գործընթացը պետք է անենք մենք։ Հետևաբար սրանց ուղված ուղերձը դա է, հա, միջազգայիններին ուղված, երեք նախագահներին ուղված ուղերձը դրանում է գալիս։ Իսկ այս իշխանությունն են, ի՞նչ բացնամակ, ինչի՞ չի արում, որտեղ կառավարությունը պետք է վրընդել։ Սրանցից մենք որևէ ակնկալիք չունենք։ Սրանց պետք է հանել եւ իշխանությունից հեռացնել։ Մեղմ շատ բարերով ասած, ինչի համար պետք է անդիմադիր քաղաքական ուժերի կողմից մշակված նորմալ քաղաքական գործընթաց, որը ես ունեմ խորը համոզմունք, որ շատ մոտ է, հեռու չի այդ ժամանակահատվածը։ Նորից եմ ասում, մոտակա մի քանի ամիսը Հայաստանի ճակատագրի համար լինելու է առանցքային, ու մեծ դեր ու այս մոտակա 3 ամիսներում որոշվելու է Հայաստանը լինելու է, թե չէ։ Հայաստանը լինելու է այն դեպքում, երբ որ այս իշխանությունները, այս վիշի կառավարությունը հեռացված լինի, Հայաստանը չի լինելու, եթե սրանք մնան։ Էսա։ Շնորհակալ եմ։